Սիրելի վաղարշապատցիներ, Ոսկեհատի Խոյ համայնքի հարգելի ընտրողներ, Մայր Հայաստան կուսակցությունը խոշորացված համայնքում ավագանու արտահերթ ընտրությունները գնահատում է որպես գործընթաց, որը կարող է նախընտրյալ ստեղծել Հայաստանի Հանրապետության ամբողջ իշխանության համար։ Մենք հանձնառու ենք պաշտպանել Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին օրվա իշխանությունների ադրբեջանահաճո ոտնձգություններից։ Մեր ստորագրավակ ակցիան ի պաշտպանություն եկեղեցու ստացել է հազարավոր էջմիածնեցիների աջակցությունը։ Մեր նվազագույն խնդիրն այս ընտրություններում քաղաքացիական պայմանագրին իշխանազրկելն է, առավելագույնը համայնքի կառավարման պատասխանատվությունը ստանձնելը։ Մայր Հայաստանը Վաղարշապատցուն ներկայանում է համայնքի ընթացիկ կառավարման հեռանկարային զարգացման ծրագրով։ Ներկայացնեմ մեր ծրագրի կարևորագույն կետերից մեկը։ Վաղարշապատի կենտրոնը համայն հայության հոգևոր մայրաքաղաք Էջմիածինն է, որն ունի ներքնակ տուրիստական կենտրոններից մեկը դառնալու, արտերկրից հսկայական մարդկային հոսք ապահովելու բոլոր նախադրյալները՝ Վատիկանի տարբերակներով։ Մայր տաճար, աթոռանիստ քաղաք, մշակութային հզոր ժառանգություն, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքին մոտ լինելը, Զվարթնոց օդանավակայանին մոտ լինելը, բնակլիմայական բարենպաստ պայմանները, ընտրողների վստահության քվեին արժանանալու և համաիշխանության ստանձնելու դեպքում կներդնենք բոլոր ջանքերը Էջմիածինը միջազգային մասշտաբով լայնորեն գովազդելու, տուրիստական ենթակառուցվածքների զարգացմանը նպաստելու համար։ Վերը նշված նպատակները իրագործելու համար անհրաժեշտ է ինչպես տեղական, այնպես էլ համապետական մակարդակի քաղաքական օրենսդրական ենթադրական փոփոխություններ։ Մայր Հայաստանը պարտավորվում է ժողովրդի քվեն ստանալու դեպքում հետևողականորեն հասնել դրանց, հարգելի վաղարշապատցիներ։ Քաղաքացիական պայմանագիրն ու դրանց կցվածները մերժելու են նոր արդյունավետ իշխանության ձևավորելու համար անհրաժեշտ ընտրություններ ձեր ակտիվ մասնակցությունը։ Իշխանությունը ժողովուրդն է ձևավորում։ Ամեն մեկը պետք է իմանա, որ անձամբ իրենից է կախված մեր համայնքի ու մեր երկրի ապագան։ Մենք առաջարկում ենք Վաղարշապատցուն միանալ, որպեսզի փոխենք ստեղծված հակահայկական մթնոլորտը, անարդյունավետ կառավարումը, անաստվածությունը, թշնամությունը, միանալ, որ մերժենք սուտը, կեղծիքը, ատելությունը, միանալ, որպեսզի միասին զարգացնենք մեր Սուրբ Էջմիածինը, մեր սիրելի Վաղարշապատը և ի վերջո մեր երկիրը։ Սիրելի ընտրող, Մայր Հայաստանը քեզ կոչ է անում միանալ մեր պայքարին։ Միացիր, որ փոխենք։